Մեծ հայրենականում տարած հաղթանակի 70 ու Շուշիի ազատագրման 23-ամյակին է նվիրված Ախթալայի մանկապարտեզի խառը խմբի կազմակերպած միջոցառումը։ Սիմվոլի հագուստներով փոքրիկ հայրենասերները կատարում են հայրենասիրական երգեր ու ոտանավորներ։ Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումների շարքը շարունակվեց Ախթալայի արվեստի դպրոցի սաների մասնակցությամբ կազմակերպված միջոցառումով։ Ներկա են ծնողներ, երկրապահ կամավորականներ ու այլ հյուրեր։ Միջոցառումը նշանավորվեց նաև երկրապահ կամավորականներին մեդալների, պատվոգրերի ու շնորհակալագրերի հանձնումով։ Հայաստանի պաշտպանության նախարարի կողմից ծովակալ Իսակովի ոսկե մեդալով պարգևատրվեց արցախյան հերոսամարտի մասնակից Գարիկ Գրիգորյանը։ Ազատամարտին իր մեծ ներդրումը ունեցած ներդրման համար պարգևատրվում է նաև հայոց արծիներ հասարակական կազմակերպության կողմից մեր համակարգացի Գագիկ Խուդավերձյանը։ Ազատամարտիկ Արսեն Տիրացյանը պարգևատրվեց Ախթալայի համայնքապետարանի շնորհակալագրով, իսկ Բաբկեն Մաթոսյանը նաև պաշտպանության նախարարի պատվոգրով։ Ուղղելով առիթից կուզենայի նաև շնորհավորել մեզ բոլորիս այս երատոնի կապակցությամբ և որթող հաղթանակները, որ մենք ունեցել ենք պատերազմի դաշտում, այսուհետև մենք ունենք մեր տնտեսության, կրթության, ինչպես նաև մեր երկրի բարգավաճման առումով։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։